Շատերն ասում են, թե բարին ով ցույց կտա մեզ։ Բարձրացում ես վրա քո երեցի լույսը, Տեր։ Դու ուրախություն տվիր իմ սրտին, նրանց ցորենի և գինիի շատանալու ժամանակից ավելի։ Շատերն ասում են, թե բարին ով ցույց կտա մեզ։ Բարձրացրում ես վրա քո երեսի լույսը, Տեր, դու ուրախություն տվեցիր իմ սրտին, նրանց ցորենի և գինու շատանալու ժամանակից ավելի։ Սաղմոս 4:6-7։ Ուրախության աղբյուրը, որքան ճշմարիտ են այսօր այս խոսքերը մեզ համար։ Շատերն իրոք հարցնում են, ով կարող է մեզ բարիք ցույց տալ։ Մթնոլորտը հագեցած է հիասթափությամբ և հորը տեսությամբ։ Սա մասնավորապես ճշմարիտ է քաղաքական իրականության մեջ։ Առաջնորդների հանդեպ վստահության պակաս կա, ճգնաժամների դեմ ձախողված պայքար, որոնք անցել են մեր վրայով վերջին տասնամյակներում։ Սակայն կա պատասխան այդ հարցերին, մի պատասխան, որը անգամ այսօր էլ գործուն է։ Դավիթն ինքն է մատուցում այդ պատասխանը հաջորդ խոսքերում. «Բարձրացրում ես վրա քո երեսի լույսը, Տեր»։ Իրական բարությունը միայն մեկ աղբյուր ունի, այն Տիրոջից է գալիս։ Երբ նա իր երեսի լույսն է բարձրացնում մեզ վրա, ապա այդ լույսը ցրում է անվստահության, անապահովության և հորետեսության խավարը։ Դրանց փոխարեն մենք լցվում ենք ուրախությամբ, ավելի մեծ ուրախությամբ, քան նրանք կկարողանան գտնել ցորենի և գինու առատության մեջ։ Նրանց համար, ում հայացքը սահմանափակված է միայն նյութական իրականությամբ, բավարարվածությունը ու ապահովածությունը պետք է չափվի նյութականի առկայությամբ։ Սակայն նրանց համար, ովքեր սովորել են հավատքով նայել Աստծուն կամ մեկ այլ աղբյուր, անսպառ և անհատնելի, այդ բավարարումը գերազանցում է ցանկացած նյութական ձեռքբերումից։ Ամեն բարի տուրք և ամեն կատարյալ պարգև վերևից է իջնում, լույսի հորից, որի մեջ փոփոխության կամ փոփոխման շուկ բնավ չկա։ Հակոբոս 1:17։ Եկեք արձագանքենք հավատքով. «Թող քո երեսի լույսը փայլի ինձ վրա, Տեր, որպեսզի ես տեսնեմ և վայելեմ քո բավարարման առատությունը»։